Դպրոցական unboxing Temu-ից։ Ետ ինչ ա։ Այս այդքան էլ դպրոցական չի, բայց էս էլ ցույց կտամ։ Էդի սարքի համար ա։ Ճիշտ է, սարքի համար։ Բա ինչ է պատվիրեցի դրանից։ Էդի նավ ա, ջրի համար։ Ճիշտ է։ Ունենք այսպիսի ջրի նավ, նավակ, այստեղ հետևը երկու մատուռներ և պուլտը։ Այս սրանից սկսենք։ Այս քանոնները շատ հետաքրքիր տեսքով։ Հավաքածու մեջ 3 հատ էր, սենց էլի առանձին փաթեթավորած 15 սանտի։ Հիմա ցույց տամ ինքը ինչ տեսք ունի։ Այս սենց երանգի Մամա, 3D քանոնը ինքը։ Մամ, ես ոնց եմ խաղալու։ Հարմար է, սենց տետրի վրա դնում ենք, այս հատվածից բռնում ենք և կարող ենք գծել երկու կողմից։ Հաջորդը այսպիսի մատիտներ են։ Ջրի դա։ Լավն է երևում։ Ունենք էսենց մի տուփ Դևան արդեն ոնց որ բացել, թափել է միջից գրիչներ, կարծեմ 18 հատ էր, եթե չեմ սխալվում, հավաքածուի մեջ։ Ես ճիշտն ասած չէի նկատել, որ ինքը գելովի է, թե չէ, չէի պատվիրի։ Էս էլ քո համար։ Հեսա վիդեոյից հետո առանձին այդ բոլոր ապրանքները Էլի։ Էս էլ մատ։ Կրկին ունենք երկու այսպիսի սպոնջ մատիտներ։ Այս էս տեսք ունեն ռետինով։ Սրանք էլի կհասկանանք որակը։ Մամ, հələ դուր։ Նասկիներ են, ինչպես առաջի անգամ եմ պատվիրում, որ սենց ամեն նասկին առանձին փաթեթավորած լինի, որովհետև սրանք արժեքով մի քիչ ավելի թանկ էին ու որակը շատ լավն է։ Տեսեք, դաժե նվերի համար ինչ սիրուն է։ Սենց առանձին էր փաթեթավորած, համ էլ սենց առանձին, հավաքածուի մեջ 3 հատ սպիտակ է, 2 հատ սև, հա, շատ լավն է որակը, տեսեք, այս հատվածում շնչող է։ Արտիկուլները, եթե հետաքրքիր է, գրեք կուղարկեմ։ Եա, չեմ երևում։ Այնու երևացը։ Հավաքածուի մեջ 4 հատ, կա նաև 8, կարող եք ընտրել ես 4 հատ։ Սրա մեջ ինչ կա։ Սենց հետաքրքիր գրիչները, էս Բելլայի համար է, ինքը այստեղ նկարած է, թե ինչ նախշեր է գծում։ Էդ իմ համար է։ Հա, վրձիններ, հիմա հասկանանք որակը։ Շատ փափուկ են, ես ճիշտն ասած չէի սպասում սենց լավ որակ, Էդի ջրաներկի համար է, մա։ Հա, շատ լավ վրձիններ են։ Հազուդի համար է։ Հազուդի համար է։ Ունենք այսպիսի երկու գրչատուփ, այսպես փոքրիկ, շախմատի քարերի տեսքով, պլաստիկից, շատ փոքրիկ է, մի քանի գրիչի համար նախատեսված սենց։ Շախմատ շատ է սիրում։ Էդի ազուլի համար է։ Ազուլի։ Այսպես։ Դժ ավելի շատ է տեղավորվում։ Ունենք մեկ հատ այսպիսի մեծ սրիչ, այսպես մեծ սրիչ է։ Ցույց եմ տալիս մնացած ապրանքները և նախորդ ցույց տված ապրանքներիս որակը մոտիկից, ինչպես որ խոստացել էի։ Պատվիրել եմ 3 այսպիսի ռետին, սրանց որակները ես հավանում եմ։ Իսկ հիմա փորձարկենք սրիչը և մատիտը։ Գրանցվեք Temu հավելվածում այս վիդեոյի նկարագրություններում կամ իմ bio-ում նշված լինքով, որպեսզի ստանաք 40,000 դրամի զեղչի կտրոններ։ Այնուհետև մուտքագրեք այս կոդը Temu-ի կուպոններ բաժնում, որպեսզի ստանաք 30% զեղչ առաջին պատվերի համար։ Զեղչի համար պիտի հասցնեք կատարել պատվեր 24 ժամվա ընթացքում։ Սովորական գելովի գրիչների պես, բայց ոնց որ թե չի լղոզվում, շատ քիչ է լղոզվում։ Ես հենց այդ պատճառով չեմ սիրում գելովի գրիչ։ Ինձ թվում է ոչինչ, այդքան էլ վատը չէր։ Հիմա փորձարկենք այս քանոնը։ Սենց դնում ենք և կարող ենք դաժե երկու կողմից միաժամանակ։ Հիմա այս մատիտ, ի դեպ, այս մատիտների ամեն մի գլխիկին կա ռետին։ Ասա մատիտ։ Մատիտ։ Հա, շատ լավն են, բավականին насыщенный գույները։ Ես ճիշտ ասած մեկնաբանությունները նայեցի, սենց նկարներ ուղարկել էին մատիտների, նոր ընտրեցի և չսխալվեցի։ Հա, լավն է որակը։ Տեսեք, սենց սիրուն մատիտներ են։ Եվ վերջում ուզում եմ սա ցույց տամ, այս մեկը Բելլայի համար եմ պատվիրել։ Ամեն մեկը ունի իր նախշը, ու այսենց այս հատվածում տեսեք նկարած է, թե ինչ նախշ է գծում, բոլորը ցույց չեմ տա։ Սենց։ Վաու! Շատ հավես է, այսինքն եթե ունենք ինչ-որ A4 ֆորմատի լիստ, կարող ենք գծել, հրաշք տետրերի համար, տեսեք, շատ հարմար է, սենց ուղիղ դնում, գիծ եք գծում, սենց օրինակ, պետք է մի քիչ հարմարվել, ու այստեղ ինչ-որ բան կարող ենք գրել։ Սենց նախշեր անում։ Շատ հավեսն է։ Այս սրտիկները դեռ չենք բացել։ Ինքը սենց է։ Թվում է Բելլան չէ՞ կհավանի։ Բելլան սրելու գործով է։ Ինչ ես ինձ նկարում։ Ասա, որ նայել ես վիդեոն մինչև վերջ առանց ասելու, օգտագործելով երեք բառ մեկնաբանություններում։